է, որ այդքան տարածք ենք տալիս, օրինակ իմ մեծ տարածք կա, ասում այդքան տարածք եմ տալիս, դու այդքան եկամուտ ես ստանալու, դե գոնե ինձ երեք բնակարան տեղից դուր, ինքը ասում է ինչի տամ, ես այդ բնակարանը 5-7000 եմ վաճառում, ինչի տամ, ուրեմն ես արժանի չեմ, ես իրան նվիրում եմ 2000 քառակուսի կոպեկներով, ու խնդրում եմ գոնե, խնդրում եմ, որ ինքը պիտի խնդրի, ինքը պիտի ինձ ինչ-որ մի լավություն անի, ասի գոնե, այս կտամ, այն կտամ, չէ, միշտ ասում եմ, օրինակ դու ունես ինչ-որ մի իր, չես ուզում վաճառես, բայց կարող այնքան ոգևոր, որ սիրածդ, չուզածդ, իրը օրինակ վաճառես, բայց ինքը չի ինձ ոգևորում, գոնե ասի գիտես ինչ կա երկու բնակարան կտամ, այս կտամ, այն կտամ, մեկին մեկ կտամ, մեկին երեք, իր կարիքը, որ իր ինքն ա ուզում, չէ՞ տապրանքը, որ ինքը վերցնի ինձանից, ինքը կես գնով ա վերցնում, ես միշտ ասում եմ, շուկայական գին կա, չէ, եթե ես գնամ շուկա, շուկայում վաճառում են, ինչ-որ վաճառում ա շուկա, սեփականատերը, միրգն ա բանջարեղենն ա, ինքը ասում է, ես էս եմ ասում, ես իրավունք ունեմ ասեմ, դու քո բազուկը կամ բողկը էս գնին վաճառը, էս քան ունեմ, էս քան եմ տալի կամ սենց եմ տալու, օրենքները իրանք են հորինում, ինք ասում ա օրենքով, օրենքը իրանց ձեռն ա, ինքը գիշերը քնում ա, օրենք ա հորինում, ես ով եմ, ինք ասում ա գիտես, երեք օրենք ա դուրս եկ, ես ինչ օրենքով դու պտի դուրս գաս, սեփականատեր եմ, ինչ եմ, ինքը հաշվի չի առնում, գիրական շայտական գեր, կարող ա վաղը քնի զարթնի ասի, կնի կտել ա իմս, գերակա շայտական գե, մարդը տել ա իմ, երեխե տել ա իմ, գերակա շայտական գե, ուրեմն մենք պետք է հնազանդվենք, օրենքի դեմը մենք իրավունք չունենք, մենք հակաօրենք հանենք, որ միշտ ասում են «սա վլաստ նարոդու», բայց ուր այդ վլաստը, մենք դառնանք էս իմին, ժողովուրդը դու երկիրը քոնն ա, խոսքը քոնն ա, քո իրավունքն ա, ամեն ինչ, ինչ որ ուզում եք ձեր իրավունքներով շարժունք, բայց տեսնում եմ, որ ոչ մի իրավունք մենք չունենք, օրենքը իրանց ձեռն ա, հիմա կրակն ընկանք, որ օրենքը իրանց ձեռն ա, մենք օրենք չունենք, ասում ա գնահատել դուր, գնում եմ, չի գնահատում, ճիշտ չի գնահատում, ասում ա ինձ հրամայված է ճիշտ չգնահատել, գնահատման այդ բյուրոները, բոլորը, եթե ես ճիշտ գնահատեմ, բան, ինձ ձեռքից իմ լիցենզիան կվերցնեն, ուրեմն ես, դե որ տենց ա, ես իմ տանգինը գիտեմ, եթե իրանք 5-7000 գիտեն իրանց գինը, առաջի հարգերը վաճառում են $20,000 խանութները, երեք հարգը իրանքը, եթե ինքը կարում ա լավ գնահատի, էլ գնահատող պետք չի, ինքը շատ լավ էլ գնահատում ա, ես տալիս եմ իմ հողատարածքը շատ մեծ ա, $20,000 ա, մուծում եմ $10,000 գույք հարգ, ինքը ինչ ասում ա, մուծում եմ, տեր եմ, հիմա թող ինքն էլ ինձ լսի, ես տուն չունեմ վաճառել, տուն չունեմ իրանց անձնելու, ինքն ա եկել իմ դուռը, ինքը պիտի ինձ խնդրի, կարամ չտամ աղբի ջան, իմ սեփականությունն ա, դու ով ես, դու ինչ իրավունք ունես գամ իմ տան մեջ ինձ հրամաններ տալու, ամբողջ աշխարհում ես շատ նկարներ ունեմ, որ ամբողջ աշխարհում տներ կան, որ շենքի արանքում մնում են, մարդի սեփականատեր ասում է իրավունք ունես իմ հողը մտնես, իրանք չեն մտնում, ես միշտ ասեմ, իրանք քացով են գալիս, դուրը ջարդում, սայա լսում ես լսի, չէ դատի կտամ, չէ կկալանավորեմ, չէ մի բան կսարքեմ գլխիդ, բռնել կտամ, այս կանեմ, կարելի է բատենց, իմ տունն ա, եթե գերակաշահա, գիտեմ գերակաշահա ինչ-որ պետական կարիքի համար ա, պետական կարիքը տեսնում եմ շենք ա, ուրեմն ցավը տամ այդ շենքը ես է կարամ կառուցեմ, ամեն ինչից հասկանում եմ, 2000 հող ունեմ, իրանց նման գրավ կդնեմ, փողը կվերցնեմ, հարկ-հարկ կվաճառեմ, իրանք իրանց գրպանից փող չեն հանում, իրանք սա բանկերով են շինարարություն անում, ես էլ ֆայմում եմ, այդքան խելք ունեմ, տանել ճարտարապետներ ունեմ, ավարտած երկու հատ շինարար, որ իրանք նոր են շինարար դառը, իմ եղբայրները արդեն 40 տարի շինարարներ են, շինարական ֆակուլտետ ավարտած, իրանք նոր եկել են, այն որ ասում ա բիրդան, ուզում են հարստանան, ես չեմ հասկանում, հիմա իրանք ում շահերն են պաշտպանում, վաճառում են, ես չգիտեմ այլ ազգերին, ես տեղ ապրում եմ, ախպեր ջան, առաջինը ինձ մի հատ տուր, չես կարողանում, ուրեմն ինձ տեղում տներ տուր, ես համաձայնեմ, իմ քառակուսին վերցրել ես, 2000 քառակուսին ունեմ, դե տուր մի 25-ը տուն տուր, տուր այդ շենքից, ստեղ ուրիշ բան չի կառուցվում, շենք ա կառուցվում, ուրեմն շենքից ինձ տուր, ես քեզ խանգարում եմ քո գերական իրացնելու համար, չեմ խանգարում, դու ասում ես պետության կարիքա, շենք ես սարքե, դե ինձ ունեմ տեղից տուր, ասում ա խիտամ, ես $7,000 եմ աշխատել ուտեղ, ու որ երկու կոպեկ տալիս է, ասում ա կյանքում տեսել եք այդքան փող, դե վերցրեք գնացեք, էլ ինչ եք ուզում, հերիքա կենտրոնում ապրեք, իրանք տեսել են, իրանք եկել են, նոր են տենում, ինքը իմ տան հողի վրա 200-300 միլիոն աշխատելու ա, երկու կոպեկ տալիս, ասում ա գնա էլի, ինչ ա քիչ ա, գնա մի քիչ վայելի, ինչ ես տեսել, հերիքա էլի, ինքն ա ինձ հրաման տալու, ես տուն չունեմ առաջինը,
վերջացնեմ եթե տուն չունեմ, ինքն է եկեմ դուրը, ուրեմն ինքը պիտի լսի իմ հրամանները, այդ են, ոնց որ ինքն է հրամայում, ես եմ հրամայում, ինչ ասեմ, այն պիտի լսի ինքը, որտեղ իմ սեփահասխալ եմ ասում, օրենքն էլ իրան ձեռնա, քնում զարթում են, այս օրենք այն օրենք այն օրենք, ինչքան կարելի է օրենքներ ալել, ես դրա համար եմ մցրել են ներս, հա, որպեսզի իրանք կարանան, չգիտեմ ինչեր անեն, չէ, ես մենք ծախողն ենք, իրանք առնողն են, ծիգ, առանքը, դու ինչ գործ ունես, ես միշտ ասում եմ, ինչ ես եկի անես, գնանք մենք կարում ենք մեր ապրանքի գինն է գիտենք, մենք մեր խոսալն է գիտենք, ոնց պայմանավորվել ենք, պետական գնահատող բեր, պետական գնահատող իրա մարդն է, ամբողջը իրանցն է, մենք գիտենք, որ կառավարությունը փոխվել արդեն մեր իրավունքները ինչ որ շատացել է, բայց պարզումա նույնն է, նախկիններ, նախ ներկաներ նույնն է, նախկիններին ներկաներին դուր չէր գալիս նախկիների օրենքը, գերակշահ, այդ ինչ ասում էր ժողովուրդ, վեկացե գերակշահի դիմաց, դատարան տվեցին կեսարին, նախկիները կան կարդացին, տեսան ինչ լավ շահաբեր, եկամտաբեր օրենքը, ասեցին ապրեք դուք, այսինչ լավ գործ հանձնեցիք մեզ, հիմա մենք է կշարունակենք, շատ լավ եկամտաբեր աղբյուրա, ես էլի ասում, եթե իմանամ գերակաշա ինչ-որ մի բանի տականգի իմ տները, ինչ-որ մի տեղ կայլա դաժը կնվիրեմ, որ իմանամ ինչ-որ պետության, ես իմ ինչ շտապ կարիքա, բայց 17 տարի շտապ լինում է գերակաշա, շտապ կարիքա, բայց 17 տարի մեզ մորթում են, 17 տարի կարելի է գերակաշա պահել, մենք գերի ենք, գերակաշայի գերիներն ենք։ Վերի վերջը մենք պիտի գնանք կարմի խաչ, գնանք կարմի խաչ, մի հատ ապաստարան ուզենք, ասենք, որ մեզ փրկեք այս գերությունից, ինչքան կարելա տանջվել այս օրենքի տակ։ Սեփականատեր եմ, սեփականություն բառը դա մեծ հասկացողություն է, սեփական երեխա, ամենտեղ չեն օգտագործում, չէ, սեփական կին, երեխա, տուն, դա անձեռնմխելի է, իրանց այդ մանդատները, որ անձեռնմխելի է, մեն է սեփականությունն է, ինքը իրավունք ունի իմ ձեռքից սեփականությունը խլել, չհամաձայնվելով ինձ, իմս 6000 քառակուսի է եղել, 4000 է կուլակների վաղ խլեցին, մնաց 2000, ես միշտ ասում եմ, ինքը զինվորին ասում է, հողը պահի մինչ վերջի կաթիլը, չտաս, չէ հայրենի հողը, ես էլ իմ հողն է, իմ մինի հողն է, ախպեր ջան, իմ պապն է տվել ինձ, իմ հողն է, իմ հայրենիքն է, խես դավաճան եմ, ինչի տամ, չեմ ուզում, չեմ ուզում, ապրում եմ, կենտրոնա, հին Երևանա, թող մեզ հրամային ասեն պահպանեք, թող մնա հին Երևան, վրացին ինչ ազգա, հայա աշխարում համարվում էր ամենախելացի ազգը, բայց վրացին իրա կենտրոնը պահում է, Աշխաբադը պահում է, Ռիգան պահում է, ամբողջ աշխարհը, Իտալիան պահում է, ու իրանք հետաքրվում են, բան են, հետաքրություն են վայելում իրանց կենտրոնով, իսկ մեր կենտրոնը, որ տուրիստ է գալի, ասում են, ցույց տվեք ձեր ով է հայը, չէ, ինչ է ներկայացնում իրանից հայը, մենք չգիտենք ինչ ցույց տանք, մենք տանում ենք հյուսիսային պողոտա, որ մարդը չի պատկերացնում հայը ինչ ազգա, ինչ մշակույթ ունի, թող 30 տարի ասում են քրիստոնոց է, 30 տարի մեզ ասեն սա մնալու է հին Երևան, մենք կվերանորոգենք, կգիղեցկացնենք, ամեն մեկը մի հատ հյուրատուն, ինչ-որ մի հատ հյուրանոց, մի բան կսարքեր, խաղահրապարակներ, որ տուրիստները դրսից գային ու տեսնեն հայ ազգը ինչա ներկայացնում, միշտ գլուխ են գովում, առաջի քրիստոնյա ազգն ենք, բայց բան չունենք ցույց տալու, բացի հողեր տալուց, մենք հողեր չենք բազմացնում, չենք տուրիստներին բերում ու ցույց տալու մենք ով ենք, սենց քիչ-քիչ ուզում ասեմ, հիմա կենտրոնել են վերացնում, ով կգա ոչ մի պատկերացում չունի, թե հայ ազգը կորում է հայ ազգը եւ մշակույթը, կոլորիտը, թող ասեն, մենք բոլորս է պատրաստ ենք, թող այս ներդնումները, որ անում են, ներդնեին մեզ, ասեն, դու քո տունը վերանորոգի, դու քո տունը վերանորոգի, այս միլիոնները, որ ծախսում են, տային մեզ, մենք կսարքենք հին Երևան ու աշխարհով, որ միշտ ասում են, թանգարան բաց երկնքի տակ կդառնար իրոք թանգարան բաց երկնքի տակ, ոչ թե քրիսանոցը բարելավում ենք, քանդում ենք, դու գնացեք Զեյթուն, կենտրոնը տալիս ենք այլ ազգերին։